Պարոն Գևորգյան, երեկ մնացական Մարտիրոսյանի որոշմամբ Սուրբ Աննա եկեղեցում տեղի ունեցած միջադեպի մասնակից 18-ամյա դպրոցահասակ տղան 2 ամսով կալանավորվեց։ Ինչ ասեմ, սա ուղիղ ձեռագիրն է այսօրվա իշխանության, հետ որ իրանք ասում են խաղաղություն, այդ խաղաղությունը իրանք թուրքերի համար են խոսում, ոչ թե հայերի համար են խոսում, որովհետև թուրքը միշտ վախեցել է հայից, ոչ թե հայն է վախեցել թուրքից, ինչքան էլ այսօրվա իշխանությունը փորձում են թուրքերով մեզ վախեցնել։ Մենք թուրքից երբեք չենք վախեցել։ Մենք ցավ ենք ապրել ներսի թուրքից, ով թուրքի առաջ ծնկի է իջնում։ Երիտասարդ տղաները, որոնք իրականում շատ բարձ երեխեք են։ Երբ որ, գիտեք, ես առիթ չեմ ունեցել, երբ որ ինձ ձերբակալեցին, իբր գիտեք շինծու այդ ամեն ինչով, իբր ես կազմակերպեի։ Դուք առաջին անգամ եք այդ օր իրենց տեսնում այդ դեպքում։ Չէ, ես եկեղեցում, Սուրբ Աննա եկեղեցում ես եղել եմ ծխական խորհրդի անդամ, եւ շատ հաճախ է ես տեսնում այդ երեխեքին։ Այսինքն շատ հաճախ ասել եմ վերջի ժամանակներս, քանի որ ես հիմնականում միշտ լինում եի խորանի առաջ, վերջերս ես կանգնում էի տենց ժողովրդի մեջ, եւ դա այդ ժամանակ երևի մի 5-6 անգամ տենց կարող է մի քիչ ավել կամ պակաս տեսել եմ ու տենց դե բոլորը, քանի որ ինձ ճանաչում են, որովհետեւ եւ մեկ ուրիշ եկեղեցու դալարում այդ Սուրբ Աստվածածնի խաչքավորն է, մի խոսքով, sense ես ոնց որ եկեղեցու հետ շատ անմիջական կապեր ունեին, եւ հոգեպես եւ հավատով եւ ամեն ինչով։ Եվ այդտենց ինձ ճանաչում են, երեխեքը տեսնում են, բարևում են, մենք միայն բարևում ենք։ Ես ընդհանրապես տեղեկի չեմ եղել այդ ամենի մասին։ Բայց ինչեւ է, երբ որ ասում եմ հիմա, որ ժամանակ եմ ունեցել այս 2 օրվա ընթացքում հետևելով այդ գործընթացներին, ես տեսնում եմ, որ այդ երեխեքը նույնիսկ մինչև Նիկոլին բան ասել է, իրենք արդեն այդտեղ կար արդեն ինչ-որ լարվածություն, կոնֆլիկտ, հրմշտոց։ Ես տեսել եմ այդ երեխեքի մոտ, որ այդ լարվածությունը մինչև այդ անվտանգության աշխատակիցների հետ կապված էր, որովհետև տեղը ինքը շատ նեղ էր, եւ երբ որ ոնց էլ ուզում ես, իրենք ինչքան էլ ուզենային տենց կարոպկա անելով տանային իրենց ղեկավարին, միևնույնն է, այնտեղ շատ խիտ էր, էլի։ Հիմա այդ երեխեքը կարող է այդ ընթացքում ինչ-որ հետ գնալուց հրվելու գնում են, կամ չգիտեմ ինչ է լինում, այդ հասկանում եք, այդ որ երեխեքին դարձնել թիրախ ու դրանից հետո հասկանում եք, բանի ժամանակ, ծաղկազարդի օրը, ու երեխեքի օրհնության օրը հարվածել այդ երեխեքին։ Այդ էր օրհնություն։ Դեպքում ինչու է որոշում կայացվեց, քանի որ ոչ կազմակերպել է ապացուցվեց, ոչ խոզարկություն, 2 անգամ խոզարկության որևէ բան չհայտնաբերվեց, քանի որ կարծիքներ կան, որ սա արվում է վախեցնելու համար, քանի որ առջևում քարոզարշավ է եւ հնարավոր է բազմաթիվ քաղաքացիներ, որոնք դեմ են այս իշխանություններին եւ կարող են ինչ-որ գործընթացներ։ Դե ժողովուրդ ջան, միանշանակ բոլոր տեսակի այն ուժերը, ովքեր իրականում իրենցից գոնե ոնց էլ մարդ ինչ-որ ուժ են ներկայացնում, ինչ-որ մի բան են ներկայացնում, ամբողջությունն են, այդ երեխեքն էլ իրենց ամբողջությունը ցույց տվեցին, երիտասարդները ամբողջություն ցույց տվեցին, այսինքն անհանդուրժողականություն ցույց տվեցին իրենց նկատմամբ։ Իսկ սկզբանե, երբ որ Նիկոլը գալիս էր եկեղեցի, ինքը տեսնում էր, որ այդ եկեղեցում չկան այն մարդիկ, ովքեր իրենք սովոր են, որ տենց պետք է իրենց դիմավորեն, ըստ իմ խորին համոզմամբ իրենք դա միշտ կազմակերպում են բոլոր տեղերում, ստեղ կազմակերպված չէր իրենց կողմից ոչինչ, ոչ մեկի կողմից կազմակերպված չէր, իրանք եկան այդտեղ ու հանդիպեցին իրական հայ ժողովրդի իրական մոտեցմանը, իրենց նկատմամբ վերաբերմունքին, որին իրենք արժանի են։ Եվ բնականաբար, քանի որ ես նորից եմ կրկնում, որ այսօրվա իշխանությունը վախեցնում է թուրքով, բայց խաղաղությունն էլ խոստանում է թուրքին։ Հային պետք չի վախեցնել թուրքով։ Պարոն Գևորգյան, որոշման հետ կապված ինչու նա որոշում կայացրեց։ Որովհետև նորից եմ կրկնում, իրենք ամբողջ հայից, ամուր հայից, ուժեղ հայից, անկախ այդ երիտասարդը 10 տարեկան է, մանուկ է, 18 տարեկան է, երիտասարդ է, պատանի է, թե հասուն տարիքի մարդ է, իրենց յուրաքանչյուր հայ, ով որ կարող է ամբոստան է իրենց նկատմամբ, դա իրենք ընդունում են կոնկրետ պատերազմի ձեռնոց։
Իրենք պատերազմի ձեռնոց թուրքից չեն ընդունում, իրենք պատերազմի ձեռնոց հայից են ընդունում, որովհետև թուրքը իրենց համար Ալիևը կիրթ կառուցողական է եւ իրենք իրենց բարեկամներն են։ Ձեր նկատմամբ խափանմիջոց գրավեր։ Այո, այսօր դեռ չեմ վճարել 24 մինչև 00, եթե վճարում եմ, չեմ կալանավորում, չեմ վճարում, կալանավորում։ Հիշեցնեք ինչքան է վճարում։ 5 միլիոն վերջնական։ Դուք մեղադրյալի կարգավիճակ ունեք, ճիշտ ենք հիշում։ Ձերբակալված է, հետո բանակ, երևի հա, դե որ մեղադրալի է, ես ճիշտ ասած արտները խառնել։ Մենք կադրերում տեսնում ենք, որ դուք բացարձակ այդ ամենի հետ որևէ կապ չունեք։ Հնարավոր է ձեզ, որ ձերբակալել են այլ ինչ-որ պատճառներով են ձերբակալել։ Ես համոզված եմ, որ իրենք այլ պատճառներով ուզում են, ինչ-որ չգիտեմ, իրենք երևի ուզում են անպայման մի բան գտնել, որտեղ այսքան տարիների ընթացքում ինձ բնականաբար ոչ մի ձև չեղավ լրացնել, ոչ մի ձև չեղավ առնել ոչ մեկի կողմից, ոչ մի ձև չեղավ պայքարից։ Ես երեխեք, ես ասում եմ, ինձ ուղիղ ասեք, որ այսօր ամեն ինչ նորմալ է, հիմնավոր ձևով ասեք, որ սա հայ ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության պետականության, մեր Արցախի, մեր սախողների, մեր ամեն ինչի, սփյուռքի, մեր էության, հայի փրկության միակ հնարավոր ճանապարհն է եւ մենք իրապես փրկվում ենք, ես գոնե մի օր գնամ ինձ համար ապրեմ։ Ես չեմ հասցրել պատանի տարիքից ինձ համար ապրել։ Ես պաշտոն չեմ ուզում, ես իմ հողն եմ ուզում, ես իմ հային եմ ուզում, որ թուրքը չկարողանա մատ թափտա իմ հայի վրա։ Ես ինձ ընդհանրապես բացարձակ են ովքեր այսօր կլինեն իշխանություն, ովքեր չեն լինի իշխանություն, ինձ համար իմ հողն ու ջուրն է պետք։ Ինձ համար պետք է որ այստեղ Եռաբլուր ես մինչև 20 թիվը որ գալիս մտնում էին զինակից ընկերների հետ, մենք արժանապատվությամբ ենք մտնում։ Մենք մտնում ենք ընկերներիս ասում ենք շնորհավոր տվեք։ Ճիշտ է, դուք այսօր չկաք, մենք ձեր տեղն ենք, մեկ էլ նեղվում ենք, որտեղ շատ հաճախ ելնում էր ասում ենք, ես ասում եմ ժողովուրդ, մենք մեղավոր չենք, որ չենք զոհվել։ Բայց այսօր մենք գալիս ենք ստեղ սուքով։ Ես չեմ ուզում այդ սուքը։ Ես ուզում եմ, որ մենք արժանապատիվ ապրենք։ Ես չեմ ուզում, որ մենք ծնկի իջնենք թուրքի մոտ։ Ես չեմ ուզում, որ իմ ներքին հայը թուրքին խաղաղություն ասի քո համար է, իսկ հային պատժի։ Ես ուզում եմ երկրի իշխանությունը Հայաստանի Հանրապետության, հայոց աշխարհի տարածքային ամբողջականության երաշխավորը լինի եւ հայ ժողովրդի անվտանգության երաշխավորը լինի, այլ ոչ թե թուրքի անվտանգության երաշխավորը լինի հայից։ Միջերտով հարցել, հա, այս միջադեպի հետ կապված ձեր բնակարանում կամ տանը խոզարկություն եղել է ձեր հեռախոսը։ Այո, իհարկե։ Գրաբը ինչ է։ Այդ ինչ ես իրավունք չունեմ բնականաբար հրապարակել ինչ են արել, ինչ չեն արել, ինչ են տարել, ինչ են թողել։ Այո, խոզարկություն եղել է եւ իմ ծնողներիս, այսինքն որտեղ հիմնական բնակվում էի եւ այնտեղ որտեղ, այսինքն ես մի խոսքով որտեղ ես կարող էի լինեի, այնտեղ եկել են խոզարկություն անելու։ Բայց ինչ որ բաներ արել են։ Ժողովուրդ ջան, ես իմ երկրի, իմ հայ ժողովրդի պաշտպանն եմ։ Ես նորից եմ կրկնում, երբ որ ես պլանավորում եմ, ես պատիվ եմ ունեցել պլանավորում ու կազմակերպում եմ, ես կազմակերպում ու պլանավորում եմ Հայաստանի Հանրապետության անկախության հիմքերում, ազատագրական պայքարի, որի շնորհիվ եղավ Հայաստանի անկախ պետականություն, որի իշխանություններն են իրանք, իշխանավորներն են իրանք։ Ես պլանավորել եմ դրանք, ես չեմ կարող պլանավորեմ առավել եւս երիտասարդ տղաներով ինչ որ քայլեր անելու համար։ Սա մենք չենք։ Մենք հաղթող տեսակն ենք, մենք երկիր պահող տեսակն ենք, մենք հայ պատիվը պահող տեսակն ենք, մենք զինվորի թիկունքը պահող, զինվորի դիմաց կանգնող տեսակն ենք, զինվորից առաջ գնացող, որ գյուլեն իրան չգա, այլ մեզ գա։ Մենք այդ տեսակն ենք, մենք երեխեքին չենք բերում փորը գցում, մենք իրանց ձեռագիրը չունենք։ Երբ թեև օրվա խորհրդից սկսեցինք, ամեն դեպքում գոնե օրվա խորհրդի բանկով ենք հա 10 տարելիցն է, այդ օրերի հետ կապված ձեր։ Սա Արցախյան ազատագրական պայքարի երկրորդ պատերազմն էր։ Մեջ թուրքերը եւ այսօրվա իշխանությունը անընդհատ խոսում են, որ մենք ունեցել ենք երկու պատերազմ, երևի ռևանշական են ուզում ասեն, հա, որ իբր թե թուրքերը առաջինում չհաջողվեց, երկրորդում հաջողվեց, չէ, մենք միշտ ռազմական գործողություններ, մարտական գործողություններ, տարբեր փոքր թե լայնածավալ միշտ իրանց կրել ենք, որովհետև հայը կրող էր։ Երբ որ հային թիկունքից դավադիր հարվածեց իշխանությունը եւ դավադիր հարվածով իրենք
բացեցին բոլոր դարպասները, թուրքը կարողացավ պարզապես ներխուժել։ Թուրքը չի հաղթել հային, թուրքը չի հաղթում հային, թուրքը չի կարող հաղթի հային։ Ու այս 44 քառորյա պատերազմի ժամանակ մեր փառապանց տղաները, որ այսօր լուսավորում են վերևից մեզ, իրանք եւս օրինակ են, որ եւ ապացույց, որ մեզ հնարավոր չէր հաղթել։ Մենք մեր արժանապատվության, անկախության, երկրի համար, ժողովրդի համար, ազգի համար, մեր հայրենիքի համար պատրաստ ենք եղել մեր կյանքը տալու։ Եվ ուղիղ ապացույցներ մեր երիտասարդները, ու մենք թուրքին կրել ենք, կրում ենք ու կրելու ենք։ Ես նորից եմ կրկնում։ Մեր խնդիրը ոչ թե թուրքն է, որովհետև թուրքին են մեզանից պաշտպանում այսօրվա իշխանությունը, այլ մեր խնդիրը, մեր ցավն է, ներսի մեր թուրքը։